վարկյան, մի վարկյան, եկեք մի քիչ առաջ գնանք։ Հա, հողին կանգնել, չէ։ ԲՀԿ առաջնորդին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ձեր կարծիքը այս ընդհանուր պրոցեսների, ընդդիմության, հա, լիդերների նկատմամբ քրեական հետապնդումների և կարծես թե Փաշինյանի խոսքերը կատարվում են, պարոն Կարապետյան։ Ապօրինությունները շարունակվում են։ Իսկ Կարապետյան, որպես մեր երկրի ներդրումային այսպես հեղինակությունը, այս այն ամենը ինչ կատարվում է Ծառուկյանի հետ, օրինակ, այս օրերին։ Մեր երկրում վերջին տարիներին բացարձակ ներդրումներ չեն եղել, դրա համար դրա վտանգը իրենք չեն տեսնում։ Ես շատ մեծ վտանգ եմ տեսնում։ Իրենց բոլոր քայլերը կանգնեցնում են թե ներքին ներդրողներին, թե արտաքին ներդրողներին։ Այդ Ծառուկյանը գլխավոր ներդրողներից մեկն էր։ Այն մարդու չուճելներն էլ գողացան, հիմա ինչ կա։ Առյուծներին է քնացրին։ Առյուծներին էլ քնացրին։ Դա առյուծներին ոչինչ, հետները կտանեն ազգային ժողով, կզարթնցնենք, տանեն ազգային ժողով։ Չուճելները չհասկացա։